Առաջինը այն գլխավոր խնդիրը մարդկանց միջև ատելությունն է, որ մեկը մյուսին ատում է իր քաղաքական հայացքների, տեսակետների համար, ինչը իհարկե ազդում է հասարակության ընդհանուր տրամադրության վրա եւ չի թողնում աշխատել ու լուծել կարևոր խնդիրները։ Առաջինը դա, երկրորդը կլուծեի այն խնդիրը, որ ամեն մեկը չկարողանար մտնել եւ ինչ որ հայհոյանքներ գրել, այսինքն դիմացինին իր քաղաքական հայացքի համար հայհոյեր։ Այդպես դժվար է էլի այդ, դա եմ տեսնում։ Այլ խնդիրներ, օրինակ տրանսպորտի խնդիր, թոշակառուների խնդիր, ուսանողների վարձերի խնդիր, դրանք եւս չեն ներառվում այդ երեք խնդիրների մեջ։ Ներառվում են, ամենակարևորը նաև ինձ համար պատերազմի մասնակցած մարդկանց ընտանիքներին ապահովելն է, որ իրանք ապրեն ապահով երկրում եւ չմտածեն օրինակ ֆինանսական խնդիրների մասին, որովհետեւ իրանք առաջին մարդիկ են, ովքեր պետք է իրենց խնդիրը հենց լուծում ստանա, ցանկացած խնդիր, կապված թե կրթության հետ, թե առօրյա ծախսերի, որևէ ֆինանսական խնդիր չունենան, ամենակարևորը։